Այս նկարում ես 4 տարեկան եմ։ Ավելի քան 20 տարի անց նույն վայրում լիովին այլ պատկեր է։ Ծառերի փոխարեն հիմա այստեղ բետոն է, երկաթ, խանութներ ու կրպակներ, եւ սա նման միակ վայրը չէ։ Տիեզերքը կանաչ Երևանի մասին շատ ավելի տխուր պատմություն է պատմում։ Օրինակ, հաղթանակ Սպոսայգուն հարակից ավելի քան 9 հեկտար տարածքում բետոնն ու ասֆալտն է այժմ գերիշխում։ Վերամբարձ կռունկները դեռ հեռանալու միտք չունեն։ Նորքի անտառների կեսն է մնացել, եղածն էլ չոր է, բարձունքը հիմա էլ ընլայն թափով կառուցապատում։ Ավելի քան 30 տարի առաջ Երևանի շուրջ 2000 հեկտարը ծառածածկ էր։ Մայրաքաղաքի ընդհանուր օգտագործման կանաչ մակերեսն այժմ պաշտոնական տվյալներով դրա կեսից էլ պակաս է։ 2018-ին իշխանությունները խոստացան 5 տարիների ընթացքում 500 000 ծառ տնկել, բայց ստացվեց շուրջ 30 000-ը։ Թե քանիսը չորացան, հայտնի չէ։